sarmosin na sumek. Aleluja. Pas realica skocita kuna kvor, amena karogi shukita ke hangstanun. Yes kasen tiroche ima papen, imam roz, ima stvats vori Jesusa tsatsen. Vorovetev na kperke ko es vorsovi vorogaitis, char shantamahits, na katsatske ke zir peturnerov. Nra teveri ta kapahov klines, nra cheshmartutyun asfare yev zra. Du ches vakhena gisher vazarurankits. Այն մետից, որ թրչում է ցերեկը, ժանտախից, որ խավարում շուր է գալիս, հարվածից, որ սակկացնում է կեսորին, հազար հոգի քո կողմից կընկնեմ, և 10,000 քո աջ կողմից, բայց քեզ չի մոտենա, միայն քո աչքերով գնայես, ամբարիշների հատուցումը կտեսնես, որովհետև դու ես տեր իմ հույսը, դու բարձրալին քեզ ապավեն արիր. Քեզ չար բան չի ասնի և նեղություն չի մոտենա քո բնակարանին, իր հրեշտակների նրամայել է քեզ համար, որ պահեն քեզ, քո բոլոր ճանապարհներում նրանց ձեռների վրա կառնեն քեզ, որ քո ոտքը քարին չգիպցնես, այրուցների և իժերի վրա կգնաս, այրուցի կոյունին վիշապին ոտով կող կտաս, որովհետև նա ինձ ցանկացավ և ես կփրկեմ նրան. Ես բարձր կանեմ նրան, որ ճանաչում է իմ անունը, նա կկանչե դեպի ինձ և ես կլսեմ նրան, ես նրա հետ կլինեմ նեղության մեջ, կապրեցնեմ նրան և փառավոր կանեմ, երկար օրերով կկշտացնեմ նրան և իմ փրկությունը ցույց կտամ նրան, փառավոր հայր, հալելույա, ամեն։